Իդեալական տեղադիրք ա, մի կողմով գալիս ես, մյուս կողմով դուրս ես գալի Ջրվեժի կենտրոնական փողոց։ Տունն էլ շատ լավ արևկող, մոշնի տուն ա, լավ հիմքով։ Փոքրիկ բակ դիմացի հատվածում, տունը մեջտեղն ա ավելի մեծ, հետևի հատվածում, ներսի հատվածն էլ հեսա ցույց տամ, տեսնեք, լիկվիդացիոն գնով վաճառվում ա, կվարձիրից ավելի էժան։ Ջրվեժի տան առանձնատունը, որպեսի պատկերացում կազմեք, բավականին լուսավոր է, նայում ա հետևի բակի հատված, մի քանի մասի ա բաժանված, հյուրասենյակի հատվածը բարձր առաստաղներով, գեղեցիկ կամարով բաժանված։ Այս կողմից նայում ենք արդեն դիմացի հատվածը, ստեղ էլի առանձնացված հատված ունենք ննջարանի։ Եվ պատուհանները ամբողջությամբ փոխված են, տեսնում ենք գաջված, այս մասում նույնպես ունենք առանձին ննջարանի հատված։ Հիմա բարձրանանք վերևի հարկն էլ ցույց տամ ու մոտավոր պատկերացում կկազմեք արդեն։ Վերևի հատվածը, վերևի հարկը ինչ լուսավոր ա, սա էլ արդեն նայում ա դեպի հետևի բակի կողմ, որպեսի պատկերացում կազմեք, ունի լավ և իհարկե բաց տարածության մասը նկարեմ, ստեղ խորդանոց ունենք և ընդհանուր մեծ բարձր առաստաղներով մանսարդային հարկը և բաց պատշգամբով։ Այստեղ նույնպես երկու կողմից ունենք խորդանոցային հատվածներ։ Նայում ենք դեպի փողոցի հատված։ Փողոցը անցողիկ ա, մի կողմից մտնում, մյուս կողմից դուրս ես գալիս։